Բարև բոլորիդ, եկեք այսօր սովորենք որոշ անգլերեն արտահայտություններ և մի քանի բառեր։ Այսօրվա մեր դասը կլինի բար հաճախողների մասին, ովքեր սիրում են բար գնալ և նշել որևէ մի գեղեցիկ տոն։ Պատկերացրեք 3-4-5 հոգով գնում եք բար, և այնտեղ հանդիպում եք առաջի մարդը, բարթենդերն է, որ նշանակում է բարմեն, գինի մատուցող։ What's yours? Կարող է հարցնել բարթենդերը, ինչ կցանկանա իր խմել։ What is yours? What's yours? Կամ what'll you have? Որ նշանակում է ինչ կցանկանա իր խմել։ May I help you? Որ նշանակում է ինչով կարող եմ օգտակար լինել ձեզ։ Կամ what'll it be, friend? Ընկեր ջան, ինչ կցանկանա իր խմել։ What will it be, friend? Երբ պատվիրում եք գարեջուր, երկրորդը կարող է արդեն բարթենդերը հարցնել another of the same, որ նշանակում է նույնից կխմեիր։ What kind of beer do you have? Կարող եք դուք հարցնել What kind of beer do you have? Ինչ տեսակի գարեջուր ունեք այսօր? What kinds of wine do you have? Նշանակում է թե ինչ տեսակի գինի ունեք այսօր? Do you have any imported beer? Կարող եք ասել թե դուք ունեք import arats garejur, import arats vor nshanakum e dursits bervats voreve garejur unek otar yerker e. I'll have a beer. Khntrum em instavek mekshish garejur. I'll have a beer. Yes, garejur ktsankanai kam karogh ek bartenderin asel give me a beer, կամ I'll take a beer, կամ make mine, որ նույն բաներն է նշանակում, այսինքն տվեք ինձ, խնդրում եմ, կամ give me, այսպես, կրճատ, give me, կարող եք ասեք, give me, կամ do you have, այս ինչ բանը, դուք ունեք, այս ինչ խմիչքը, I'll have a bar, որ նշանակում է I'll have a Budweiser, կամ Miller's, Budweiser, ուրեմ Heineken, կամ Coors, տեսակի գարեջրը եք ուզում, և անունը տալիս եք, ինքը ձեզ համար լցնում է բաժակի մեջ, կավաթի մեջ, և ծայում է ձեզ։ Կարող եք ասել make it a cold one, որ նշանակում է, կարող եք պաղ գարեջուր ինձ տալ, pour me a beer, որ նշանակում է ինձ լցրեք գարեջուր, կամ give me a beer, կամ I like a domestic beer, տեղական, ոչ թե import առած, այլ տեղական գարեջուր եմ ուզում, I like a dark beer, տեսակներն են dark beer, թունդ, այդպես գարեջուր եմ ուզում, թունդ գույնի։ I like a glass of wine. Դուք գուցե գարեջուր չեք ուզում խմել և գինի եք ուզում խմել, կարող եք ասեք I like a glass of wine, մեկ բաժակ գինի կուզեի խմել, կամ կարող եք ասեք I like some champagne. I like some champagne նշանակում է թե ես կցանկանայի շամպեին խմել։ I'd like a scotch on the rocks, ուցե դուք շոտլանդական վիսկի եք ուզում խմել և ուզում եք սառուցով լինի, խորանարդ կտրատված մեծ-մեծ սառուցով, կարող եք ասեք I'd like a scotch on the rocks. Rocks նշանակում է այստեղ սառույց։ I'll have another of the same. Ես նույնից կուզեմ խմել, նույն ինչ որ խմել էի,
15 րոպե առաջ նրանից եմ ուզում խմել կամ 5 րոպե առաջ. Make that on the rocks, նույնպես նշանակում է, թե սառուցով պատրաստեք, խնդրում եմ. I'm going to drown my sorrows, որ նշանակում է, թե եկել եմ վշտերս չորացնելու համար եմ խմում, այդպես պատրվակ է. I'm going to drown my sorrows. Երբ սկսում եք արդեն մի քանի բաժակ խմել, let's have another round. Ուրեմն, երբ ցանկանում եք, որ որևէ մեկը, եւ դուք նույնպես ցանկանում եք երկրորդ, երրորդ, չորրորդ բաժակը խմել, կարող եք ասել, let's have another round. Let's have a nightcap. Nightcap նշանակում է, թե եկ սրանով ավարտենք մեր խմելը. Let's have a nightcap, որ նշանակում է, վերջին բաժակը եկ խմենք եւ դուրս գանք. Let's paint the town red. Ու սա նշանակում է, եկեք այսօր քաղաքը կարմիր ներկենք, բայց այդպես բառացի է թարգմանվում, բայց իրականության մեջ այսպես է, եկ այսօր տոնենք, մի լավ խմենք, էլի։ I think that this is your last one. Ձեր ընկերներից մեկը կարող է ասել, որ հերիք է, արդեն ինձ թվում է, թե այսօր հերիք է, բավական է. I think that this is your last one. Իմ կարծիքով սա քո վերջի բաժակն է. I think you've had enough. Երբ մեկը մի քիչ չափից ավելի է խմում, կարելի է ասել, I think you've had enough. Ինձ թվում է, թե դուք արդեն բավական խմել եք. That's all for you, bud. Ձեր ընկերոջ, կարող եք ասեք, that's all for you, bud. Հերիք է, ընկերս, խվացիդ, խմել. Երբ ցանկանում եք ասել, որ ձեր ընկերներով, որ խմում էիք, կարող եք մյուսին ասել, he's feeling no pain, որ նշանակում է ինքը արդեն չափից դուրս շատ է խմել, կամ he's drunk as a skunk. He's drunk as a skunk. Skunk-ը մի կենդանի է, լատինո-ամերիկական մի կենդանի է, որը պաշտպանական միջոց ունի, երբ որևէ այլ կենդանի կամ ասենք մարդը մոտենում է նրան, նա մի անտանելի հոտ է արձակում, դա իր պաշտպանական միջոցն է այդ կենդանու, ուրեմն մի անտանելի հոտ է արձակում, ուրեմն այստեղ նա ով չափից ավելի խմում է, պարզ չէ, որ նրա վրայից արդեն ալկոհոլի հոտ է գալիս, եւ այսպես կարելի ասել, he's drunk as a skunk. Նա խմել է ինչպես սկանքը, եւ հոտից վրայից հոտ է փչում. He's as drunk as a lord. Այս արտահայտությունը, he's as drunk as a lord, նշանակում է, թե նա մի չափից ավելի խմել է արդեն. He's as drunk as a lord. Lord-երը ապրել են 1600-700-ական թվականներին, եւ նրանք կարողացել են փող են ունեցել, եւ կարողացել են ամենալավ խմիչքները խմել եւ շատ խմել. He's as drunk as a lord. Չափից դուրս շատ է խմած. Այստեղ գրել եմ որոշ բառեր, եկեք ծանոթանանք այս բառերին. Երբ մեկը սկսում է խմել, ուրեմն he was tipsy. Tipsy նշանակում է, թե նա մի փոքր խմած է. Tipsy, ուրեմն այս վիճակը, երբ մեկ կամ երկու շիշ գարեջուր եք խմում եւ մի փոքր, մի թեթև խմածը կոչվում tipsy. He was buzzed. Buzzed, նույնպես, եթե մի 3-4 շիշ գարեջուր կխմեք, այս
կատեգորիայի մեջ կլինեք, բայց որ նշանակում է, թե հրճվանքների մեջ ես, բայց, he was drunk, նշանակում է, նա խմած է արդեն, հարբած, drunk, okay, drunk-ը երբ արդեն 5-րդ շիշն եք խմում կամ մեկ շիշ օղի խմած մարդը արդեն այս կատեգորիայի մեջ է մտնում drunk, որ նշանակում է հարբած է։ Այս կատեգորիան արդեն չափից դուրս, երբ մեկ շիշից ավելի եք խմում, pissed, he was pissed, որ նշանակում է անքան է խմել, որ արդեն տակը տակն է անում։ He was wasted, նշանակում է, թե նա խիստ հարբած է, he was wasted, he was smashed, որ նշանակում է, թե նա արդեն ջնջված է, մեր հայերենով այդպես ենք ասում, he was smashed, այսինքն ջնջվածի մեկն է։ Իսկ այս վերջինը, որ գրած է, he was shit faced, սա շատ խմած մարդն է, այսպես shit faced, այս չափ խմած մարդը արդեն գաղափար չունի, թե ինչ է պատահում իր շրջապատում, նա այնքան հարբած է, որ հիշողության կորուստ ունի, սովորական բաները չի հիշում, թե որտեղ է ապրում ինքը, քանի տարեկան է, ուրեմն լինել shit faced, դա մի փորձառություն է, որ երևի մարդ մեկ անգամ իր կյանքում այս վիճակի մեջ պետքա որ ընկած լինի, փորձած լինի։ Չեմ ցանկանում որևէ մեկը այս վիճակի մեջ լինեք, այնքան հարբած լինեք, որ 2-3 շիշ խմելուց կարողա այս կատեգորիայի մեջ լինեք, shit faced։ Ուրեմն սովորեցինք այսօր այս բառերը, tipsy, որ նշանակում է թեթևակի խմած, buzzed, նշանակում է հրճվանքի մեջ եք դուք, այսպես ժխոր մխորի մեջ, շուխուր մխուր եք դնում, բարձրաձայն խոսում եք, ուրեմն he was buzzed, drunk, նշանակում է, թե դուք հարբած եք արդեն, pissed, ավելի խիստ հարբած, որ արդեն տակտ եք անել, արդեն միզել եք տակտ, he was wasted, խիստ հարբած, wasted, he was wasted, կամ he was smashed, smashed թարգմանվում է որպես ջախջախված, իսկ մեր հայերենով կնշանակի դա ջնջված է, ախպեր ջան արդեն, իսկ shit faced, շատ հարբած մարդուն, որ այսպես պարկել է գետնին, արդեն ոչինչ չի հասկանում ու գաղափար չունի, թե իր շրջապատում իր չորս բոլորը ինչ ա կատարվում։ Եղավ, մենք սովորեցինք այս բառերը, հիմա ձեզ ցանկանում եմ ամենայն բարիք և հաջողություն ձեզ, մինչ կհանդիպենք նորից, bye։